Տեր Հիսուսի անունով ողջունում եմ ձեզ, սիրելի եղբայրներ եւ քույրեր, սիրելի հայրենակիցներ։ Մենք Տիրոջ շնորհքով շարունակում ենք մեր սերտողությունը Ելից գրքից եւ ըստ հերթականության 28-րդ սերտողության շարքն է այսօր, որ կրկին պետք է Ելից գիրքը սերտենք եւ 19-րդ գլուխը մասնավորաբար։ Անցյալում մենք 19-րդ գլուխը սկսեցինք եւ ասացինք, որ Ելից 19-րդ գլուխը կարծես Ելից գրքի երկրորդ բաժինն է, որտեղ Աստված իր ժողովրդի հետ, Իսրայելի որդիների հետ ուխտ է անում եւ խոսում է նրանց հետ եւ երևում է նրանց Սուրբ լեռան վրա, այսինքն Սինա լեռան վրա։ Եվ այդ մասին մենք տեսնում ենք Ելից 19-րդ գլուխ 5-ից 6 համարներում, որտեղ Տերը ասաց, որ եթե իսկապես իմ ձայնը լսեք եւ հնազանդվեք ինձ, դուք կլինեք յուրահատուկ գանձ, ընտրված ժողովուրդ, սուրբ քահանայություն, թագավորություն եւ ինձ համար առանձնացված, այսինքն աշխարհից զատված, ինձ համար յուրահատուկ ժողովուրդ կլինեք։ Սա էր միտքը Տիրոջ, որ առանձնացրեց Իսրայելի որդիներին։ Եվ Սինա լեռան մոտ Աստված խոսեց, ժողովուրդը լսեցին, վայելեցին նրա ներկայությունը, եւ սա մի հիանալի փորձառություն էր նրանց համար, եւ միառժամանակ Իսրայելի որդիների համար սա չափազանց երկյուղով, ապրումներով լի փորձառություն էր։ Նրանք վախով եւ ակնածանքով էին գալիս Տիրոջ ներկայության մեջ։ Նրանք պետք է սրբվեին այդ օրը, նրանք պետք է պատրաստվեին իրենց ծիսական լվացումներով եւ այլն, որ երրորդ օրը Աստված պետք է հանդիպեր նրանց եւ խոսեր նրանց հետ։ Ասացինք, որ այս փորձառությունը անմիջապես Իսրայելի որդիները չապրեցին, երբ ազատագրվեցին Եգիպտոսից, այլ 3 ամիս հետո իրենց դուրս գալուց հետո Աստված որոշեց խոսել, Աստված որոշեց ուխտել, Աստված որոշեց երևալ նրանց հետ եւ օրենքները տալ։ Այսինքն Եգիպտոսից փրկվելուց անմիջապես հետո Տերը նրանց հետ ուխտ չարեց, այլ որոշակի ճանապարհ պետք է անցնեն Իսրայելի ժողովուրդը, որոշակի փորձառություն պետք է ունենային, որպեսզի Տերը որոշեր եւ հարմար գտներ այդ ժամանակ ուխտեր նրանց հետ։ Եվ համեմատեցինք այս վիճակները այսօրվա մեր քրիստոնեական հոգևոր ապրումների հետ, որ շատ հավատացյալներ սկսում են ճանաչել Աստծուն որոշ ժամանակ անց, գուցե ամիսներ, գուցե երկար տարիներ հետո սկսում ենք հասկանալ Տիրոջը, սկսում ենք երկյուղել, սկսում ենք ճանաչել նրան ել ավելի, ծանոթանալ նրա կամքին եւ ծառայել նրան։ Որովհետեւ կարող ենք մենք էլ վավերացնել եւ վկայել այս ճշմարտությունը, որ խոսքի միջոցով է, որ ել ավելի ենք ճանաչում Աստծուն։ Եթե Աստված չխոսա, եթե Աստված մեր սրտերը չբացի իր ճշմարտությունները մեզի սովորեցնի, մենք այնքան էլ չենք կարող հասկանալ Աստծուն։ Այո, Տերը մեր զատկական գառն է, երբ մենք փրկվեցինք մեր Եգիպտոսից, եւ նրան որպես քավության գառնուկի ենք ճանաչում կամ այդպես վայելեցինք նրան, երբ որ փրկվեցինք։ Սակայն հիմա տեսնում ենք Տերը իր ժողովրդի համար նաեւ արծվի նման իր թևերի վրա փոխադրողն է դեպի իր մոտ, ըստ Ելից 19-րդ գլուխ 4-րդ համարի։ Այդ մասին մենք կարդացինք, բայց նորից վերհիշենք Ելից 19-րդ գլուխ 4-րդ խոսքը այսպես է ասում. Ելից 19:4 համար. Դուք տեսաք, թե ինչ արեցի եգիպտացիներին, իսկ ձեզ արծիվի թևերի վրա տարա ու ինձ մոտ բերեցի։ Եվ այստեղ ուխտ է անում, ասելով, եթե իմ ձայնը լսեք եւ հնազանդվեք իմ խոսքին եւ իմ ուխտը պահեք, դուք ինձ համար կդառնաք յուրահատուկ գանձ, այսինքն առանձնացված սեփական ժողովուրդ, բոլոր ազգերից ավել, որովհետեւ իմն է ամբողջ երկիրը։ Մենք այս մասին խոսեցինք։ Եվ իրապես Տիրոջը ապավինողները արծիվի նման պետք է սավառնեն, ինչպես այդ մասին ակնարկ է անում Եսայի մարգարեն, Եսայի 40-րդ գլուխ 31 խոսքի մեջ այսպես են կարդում. բայց Տիրոջը ապավինողները կնորոգվեն, ուժով արծիվների պես թևերով վեր կսլանան, կվազեն եւ չեն հոգնի, կգնան եւ չեն նվաղի։ Եվ կարծես թե այս փորձառությունը Իսրայելի որդիները ապրեցին։ Եվ հիմա Տերը նրանց ցույց է տալիս, հիշեցնում է, թե ինչպես ես ձեզ փրկեցի, ազատեցի, հոգ տարա, երբ որ սոված եք, ձեզի հացով կերակրեցի, երկնային մանանայով կերակրեցի, ժայռը բխեցրեցի, որտեղից ջուր դուրս եկավ եւ ձեր ծարավը հագեցրեցի։ Տեսնում ենք, որ Աստված որպես հոգատար հայր, որպես ողորմած Աստված Իսրայելի որդիներին փրկեց, ազատեց եւ դեպի իրեն բերեց։ Եկեք կարդանք այսօրվա տեքստը Ելից 19-րդ գլուխ
Ուրեմն սկզբից չենք կարդալու, որովհետև անցյալում կարդացինք մենք, պետք է կարդանք 8-րդ համարից մի քանի համարներ։ Ելից 19 8-րդ խոսքից ենք կարդում։ Եվ ամբողջ ժողովուրդը միասին պատասխանեցին ու ասացին. Տիրոջ բոլոր ասածները կկատարենք, եւ Մովսեսը ժողովրդի խոսքերը հաղորդեց Տիրոջը։ Եվ Տերն ասաց Մովսեսին. ահա ես քեզ մոտ կգամ թանձր ամպի մեջ, որ ժողովուրդը լսի, երբ ես քեզ հետ խոսեմ, եւ միշտ քեզ հավատա։ Եվ Մովսեսը ժողովրդի խոսքերը Տիրոջը պատմեց։ Եվ Տերն ասաց Մովսեսին. գնա ժողովրդի մոտ եւ սրբացրու նրանց այսօր եւ վաղը, եւ թող իրենց հանդերձնանքը լվանան եւ երրորդ օրվա համար պատրաստ լինեն, որովհետեւ երրորդ օրը Տերն ամբողջ ժողովրդի աչքի առաջ Սինա լեռան վրա է իջնելու։ Եվ դու ժողովրդի շուրջը սահման կդնես, ասելով զգուշացեք լեռը բարձրանալուց կամ նրա գագաթին դիպչելուց, ով որ լեռանը դիպչի կմեռնի։ Դրան ձեռք չդիպչի, դիպչողը անպայման պետք է քարկոծվի կամ նետով սպանվի, չեն ապրելու։ Անասուն լինի, թե մարդ, փողի ձայնը լսելուն պես թող լեռանը մոտենան։ Եվ Մովսեսը լեռից ժողովրդի մոտ իջավ, եւ նրանք իրենց հանդերձանքը լվացին, եւ նա ասաց ժողովրդին. երրորդ օրվա համար պատրաստ եղեք, կնոջը չմոտենաք, եւ եղավ, որ երրորդ օրը առավոտը բացվելիս որոտներ եւ կայծակներ էին լինում, եւ մի թանձր ամպ կար լեռան վրա, եւ փողի ուժգին ձայն, եւ բանակում եղող ամբողջ ժողովուրդը զարհուրեց։ Եվ Մովսեսը դուրս հանեց ժողովրդին բանակից Աստծո առջև, եւ նրանք լեռան ստորոտի մոտ կանգնեցին։ Տեր օրհնի իր խոսքը։ Ուստի Աստծո շեշտը շեշտված էր կամ ուղղված էր ժողովրդի առանձնացման վրա։ Եվ մենք գիտենք, որ երբ որ նրանք եկան Սինա լեռան մոտ, արդեն բավականին հեռու էին Եգիպտոսից, որ Տիրոջ հետ պետք է հանդիպում ունենային, Տիրոջ ներկայությունը վայելեին եւ լսեին նրա խոսքը եւ նրան տեսնեին։ Սա մի առանձնատու փորձառություն էր Իսրայելի որդիների համար։ Եվ մենք գիտենք, որ Եգիպտոսը, որ աշխարհի խորհրդապատկերն է կրում, եւ ժողովուրդն էլ աշխարհից հեռու էին։ Այսինքն աշխարհից առանձնացված, փրկագնված, դուրս եկած ժողովուրդը Աստծուն պետք է վայելեր, նրա ներկայությունը եւ նրա խոսքը պետք է լսեր եւ նրա այդ ուխտի մեջ պետք է մտնեին։ Եվ այստեղ մենք տեսնում ենք, որ ժողովուրդը պետք է առանձնացված լիներ, որպեսզի լինեն սուրբ եւ յուրահատուկ գանձ, ինչպես ընթերցեցինք սկզբում, սեփական ժողովուրդ, քահանայական թագավորություն, որովհետեւ քահանայություն ասելով հասկանում ենք առանձնացված ժողովուրդը, առանձնացված հավատացյալները, աշխարհից զատված Տիրոջը համար սեփական ժողովուրդն է։ Եվ Պետրոս առաքյալը այս միտքը ունենալով քահանայական թագավորության այս հասկացողությունը, այս միտքը ունենալով հղում է կատարում առաջին Պետրոսի 2-րդ գլխում։ Առաջին Պետրոս 2-րդ գլուխ 9 եւ 10 խոսքում այսպես են կարդում. Բայց դուք ընտիր ազգ եք, թագավորական քահանայություն, սուրբ ազգ, սեփական ժողովուրդ, որ քարոզեք նրա առաքինությունները, որ ձեզ խավարից կանչեց իր սքանչելի լույսի մեջ, որ դուք մի ժամանակ ժողովուրդ չէիք, բայց հիմա Աստծո ժողովուրդն եք, որ ողորմություն չունեիք, բայց հիմա արժանացաք ողորմության։ Եվ այս մեծագույն պատվին արժանացանք նաև մենք, սիրելիներս, Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով, երբ Աստված մեզ իր որդու մեջ փոխադրեց, իր որդիով փրկեց եւ իր որդու մեջ փոխադրեց, որ ոչ մի արժանիք չունեինք։ Իսրայելի ազգի կազմավորումը այստեղ կարծես թե կայացավ։ Կարծես թե այստեղ հաստատվեց կամ վավերացվեց որպես հոգևոր ժողովուրդ, քանի որ տեսնում ենք քահանայական դիրքը, Աստծո համար զատված եւ Աստծո համար ծառայությունները, օրենքները, ուխտերը, խոստումները եւ այլն։ Այս ամենը տեսնում ենք Իսրայելին տրվեց։ Եվ քահանայություն կամ թագավորություն ասելով, սիրելիներ, սա էլ հստակ լինի, մենք չպետք է մտածենք քահանայի կեցվածքին, նրա հագ ու կապին, հանդերձանքին, յուրահատուկ ծոպերը, հագուստի գույները եւ այլն, կամ թագավորական չափորոշիչները նայենք, թեև այս կարգերը 5 կտակարանում տրվեցին Մովսեսի միջոցով, ինչ ունի իր հոգևոր խորհուրդը եւ հոգևոր նշանակությունը, այլև այստեղ դրա հոգևոր իմաստը պետք է տեսնենք, ըմբռնենք, այսինքն քահանայություն կամ թագավորություն ասելով պետք է հասկանանք սուրբ վարմունքով ժողովուրդ, առանձնացված ժողովուրդ, Տիրոջ համար սրբված, վերին բաները փնտրող եւ վերին բաների մասին մտածող ժողովուրդ։ Եվ այսպիսի դիրքը քահանայական թագավորման դիրքն է։
երբ նայում ենք Տեր Հիսուս Քրիստոսին, որպես մեզ մեծ քահանայապետի, որպես թագավորների թագավորի, որի երկրավոր ապրած տարիները օրինակ են մեր առաջ, սիրելիներ։ Քահանայությունը, որ ուրիշ թեմա է, ուրիշ նյութ է, սակայն սա պետք է հասկանանք, որ քահանությունը նախ նշանակում է Աստծո համար աշխարհից առանձնացված հավատացյալ, ով նվիրված է իր ամբողջ կյանքում Աստծուն։ Եվ մենք Տիրոջ շնորհքով Քրիստոսի մեջ միայն կարող ենք ունենալ այս դիրքը եւ ապրել այս սուրբ քահանայության եւ սուրբ թագավորման համար։ Պողոս առաքյալը Կողոսացիներին գրում է, որ մեզ խավարի իշխանությունից ազատեց, այսինքն Աստված մեզ ազատագրեց եւ մեզ իր սիրելի որդու արքայության մեջ փոխադրեց։ Կողոսացիս 1:13 Աստված փրկագնեց, բերեց արծվի թևերի վրա կարծես եւ Քրիստոսի մեջ տեղափոխեց։ Եվ մենք գիտենք, անցյալում ասել ենք Քանանի երկրի խորհրդանիշը կամ այլաբանությունը, որ որոշ կերպով խորհրդանշում է Տեր Հիսուս Քրիստոսի մեջ ապրած հավատացյալին, այսինքն աշխարհից ազատագրված, փորձառությամբ քայլող եւ Քրիստոսի մեջ տեղափոխվող ժողովուրդ։ Աստված ուզում է մեզ Քրիստոսի մեջ տեսնել։ Եթե մենք Քրիստոսի մեջ չլինենք, մենք չենք կարող նոր մարդ լինել, մենք չենք կարող հավիտենական կյանքը ժառանգել։ Եթե մեկը Քրիստոսի մեջ է, ասում է Աստծո խոսքը, նա նոր ստեղծագործություն է, հները անցան եւ ահա ամեն բան նոր եղավ։ Եվ մենք Քրիստոսի մեջ այս դիրքը ունենք, որպեսզի քարոզենք կամ հռչակենք նրա առաքինությունները, ինչպես Պետրոս առաքյալի նամակում կարդացինք, Աստծո թագավորության ընդլայնման համար գործագից լինելով։ Մենք պետք է նպաստենք Տիրոջ թագավորության մեծացման համար եւ նրա անվան եւ փառքի համար ապրենք։ 11 համարում շեշտում է երրորդ օրվա մասին, արդեն մենք կարդացինք, շեշտում է երրորդ օրվա մասին, որ ժողովուրդը պետք է պատրաստ լինեին երրորդ օրը, պետք է սրբվեին, պետք է մաքրվեին եւ կնոջ չմոտենային եւ երրորդ օրը պատրաստական մոտենային Սինալերան ստորոտին, որպեսզի Աստված խոսեր իրենց եւ նրանք Աստծո փառքը պետք է տեսնեին թանձր խավարի մեջ, այդ ամպի մեջ, որ լեռան գագաթի վրա պետք է իջներ։ Ուրեմն երրորդ օրվա համար պատրաստակամությունը շատ հատկանշական է։ Չի գրված երկրորդ օրը կամ չորրորդ կամ հինգերորդ օրը, այլ շեշտված է հատուկ երրորդ օրը եւ մի քանի համարների մեջ երրորդ օրվա մասին ակնարկյանում, որ նրանք պատրաստ լինեն։ Եվ երրորդ օրը միշտ հարության օրվա խորհուրդն է խորհրդանշում։ Կամ նոր կյանքի մասին է խոսում, որովհետև Տեր Հիսուս Քրիստոսն էլ երրորդ օրը մեռելներից հարություն առավ, եւ այդ օրը հիշարժան է որպես նոր կյանքի ոլորտը, որովհետև երրորդ օրը հին մարդու թաղման, հին մարդու մահվան եւ նոր մարդու հայտնվելու մասին է նշանակում։ Ստեղծագործության օրերը հիշենք Ծննդոց առաջին գլխից, երբ որ Աստված ցամաքը ջրերից զատեց եւ ցամաքը երկիրը մեջտեղ եկավ եւ իր բուսականությունը, իր խոտը բուսցրեց եւ այդ օրը երրորդ օրն էր։ Երրորդ օրը միշտ հարության նոր կյանքի ոլորտն է խորհրդանշում։ Եվ այդ օրը ժողովուրդը պետք էր պատրաստվեն, լվացվեն եւ այլն իրենց ծիսական կարգերով, մաքրման կերպերով, մաքուր հագուստներով, մաքրված պետք է Աստծո ներկայության մեջ կային։ Եվ սա նշանակում է, սիրելիներ, երբ մենք գալիս ենք Տիրոջ առջև լսելու նրա խոսքը, հանդիպելու նրա հետ, մենք պետք է ակնածանքով մոտենանք նրան, որովհետև նրա ներկայության մեջ անմաքուրը տեղ չունի։ Իսրայելի որդիները լեռան վրայից լսում էին Աստծո ձայնը, որը շատ սարսափելի մի բան էր, ինչպես նկարագրված է այստեղ։ Հետո տեսնում են նրա ներկայությունը թանձր ամպի միջոցով, եւ Աստված կամենում է, որպեսզի ժողովուրդը լսեն, որպեսզի ժողովուրդը հավատային եւ ապրեն եւ չկորչեն, եւ օրհնությունը վայելեն Աստծո։ Եվ պայմանը սա էր, եթե նրանք հնազանդվեն Աստծո խոսքին, նրա բոլոր կանոններին եւ օրենքներին հնազանդվեն, նրանք պետք է օրհնվեն եւ ոչ մի թշնամի ազգ նրանց նեղություն չպետք է տար։ Մենք անցյալում կարդացինք Եբրայեցիս գրքից մի համար եւ նորից հիշենք այս զգուշացումների մասին, որ կարդում ենք Եբրայեցիներին 13-րդ գլուխ 25 համարի մեջ, որտեղ այսպես է գրված. Զգուշացեք չլինի թե մերժեք նրան, որ խոսում է, որովհետև եթե երկրի վրա պատգամ տվողին մերժողները չկարողացան ազատվել, որքան ավելի մենք, եթե երկնքից խոսողին մերժենք։
Եվ Սինա լեռան վրայի խոսքն ու ներկայությունը երկրի վրա խոսողներ, որ ովքեր որ մերժեցին, նրանք չապրեցին, ում առաջ թե մարդ, թե անասուն առանց հրամանի կկորչեր, եթե մոտենար ու դիպչեր Սինա լեռանը, այդպես կարդացինք, միջև փողի հնչվելը, փողը պիտի հնչվեր և Մովսեսի կարգադրությամբ միայն մաքրված, պատրաստված ժողովուրդը կարող էին մոտենային լեռան մոտ և տեսնեին Տիրոջ ներկայությունը և նրա խոսքը լսեին։ Եվ առասարակ 5 կտակարանյան օրենքներին անհնազանդվողները պատժվում էին և սա անխուսափելի էր։ Ուր մնաց այսօր շնորհքի դարաշրջանում երկնքից խոսողին մերժողները, սիրելիներ։ Հիմա բարձունքներում և ամենուրեք երկնքից եկողի ձայնը մենք լսում ենք, իր խոսքը մեր ձեռքերի մեջ է։ Տիրոջ խոսքը այսօր քարոզվում է, սովորեցվում է, այսօր Տիրոջ խոսքը հռչակվում է, որպեսզի լսողները հնազանդվելով խոսքին օրհնությունը վայելեն, կյանք և էլ ավելի կյանքը վայելեն։ Հիսուսին նայեն մարդիկ, ով նոր ուխտի միջնորդն է։ Ուրեմն զգուշացեք, գրում է Եբրայեցիս գրքի հեղինակը, չլինի թե մերժեք նրան, չլինի թե լսելով մերժեք նրան։ Իհարկե հիմա մենք օրենքի ժամանակաշրջանում չենք ապրում, այլ շնորհած ժամանակի մեջ ենք, բայց այս մեծ ողորմությունը, շնորհքը Աստծո որդու Հիսուս Քրիստոսի արյամբ կատարվեց, և այս ուխտը առավել պետք է գնահատենք և երկյուղենք Տիրոջից։ Եվ այսպիսով Աստված Մովսեսի միջոցով ժողովրդին պատվիրում է, որ հավատան, որ երկյուղ ունենան Աստծո հանդեպ, որ լսեն փողերի ձայնը, որից հետո նրանք կարող էին Սինա լեռանը մոտենային։ Մովսեսը ծառայում էր Աստծուն, Մովսեսը ծառայում էր նաև Իսրայելի ժողովրդին։ Կարծես թե այս խստապարանոց, այս հակառակվող ժողովրդի բեռը ինքը իր վրա էր վերցրել։ Դժվար էր, թեև Մովսեսի համար գրված է, որ ինքը ամենահեզ մարդն էր երկրի վրա, իր մեկը չկար, որ ավելի հեզ էր, և Աստված այս հեզ մարդու միջոցով իր ծրագիրը իրականացնում էր։ Ժամանակի Մովսեսի կյանքի փորձառությունը այսպես են բնութագրում, ով ապրեց 120 տարիներ և 3-40 տարիների են բաժանում, ասելով, որ Մովսեսը առաջին 40 տարիների ընթացքում սովորեց Փարավոնի պալատում ինչ որ բան լինել։ Երկրորդ 40 տարիների ընթացքում անապատում սովորեց, որ ոչինչ է ինքը, լինել ոչինչ։ Երրորդ 40 տարիների մեջ տեսնում ենք, թե ինչ կարող է Աստված անել ոչինչի հետ։ Դարձավ Մովսես մարգարեն, Իսրայելի ժողովրդի առաջնորդը, Աստծո ծառան։ Ուստի գալով Տիրոջ ներկայության մեջ գիտակցենք, որ մենք ոչինչ ենք առանց իր շնորհքի։ Այո, նա մեր շատերի կյանքում մեծ փրկություն բերեց։ Հոգ տարավ մեզ համար, կերակրեց մեզ, առաջնորդեց մեզ, իր հոգիով լեցրեց մեզ, և նրա ներկայությունը վայելեցինք շատերս, սակայն նրան էլ ավելի ճանաչելու և հասկանալու համար պետք է լսենք նրան։ Պետք է լսենք նրան և ճանաչենք մեզ ազատագրողին և մեզ համար մեծ փրկագին վճարողին, էլ ավելի ճանաչենք և ծանոթանանք նրան։ Միգուցե դու երկար տարիներ ի վեր հավատքի մեջ ես, տարիներ առաջ արդեն սիրտդ հանձնել ես Տիրոջը և կարող ես վկայել այդ մասին, որ Աստված քո կյանքում մեծամեծ գործեր է արել։ Կարող ես վկայել այդ մասին, որ Տերը հոգացել է քեզ և պահպանել է քեզ և բժշկել է քեզ։ Այս վկայությունները կարող եք շատերը տանել, և Իսրայելի որդիներն էլ կարող էին ասել. «Ով Տեր, դու մեզ բերել ես այստեղ, դու մեզ փրկագնել ես, մենք չենք եկել, այլ քո թևերի վրա դու մեզ քեզ մոտ հասցրեցիր», ինչպես կարդացինք Ելից 19-րդ գլուխ 4-րդ համարում, արծիվի մեծ թևի վրա դու մեզի հասցրեցիր, որպեսզի լսենք քո խոսքը, լսենք այն կարևոր հայտնությունները, այն ճշմարտությունները, որ փոխանցում ես քո ժողովրդին։ Նաև, որ մենք լսում ենք նրա ձայնը, սիրելիներ, դա նրա շնորհքն է, որ մեզ նա այստեղ հասցրեց, մեր ոտքերը ուղեց, մեզի առիթ տվեց։ Հիմա այս պատեհությունն էլ, որ կա, մենք լսում ենք նրա խոսքը, սա պատահականություն չի, մեզանից չի, իր շնորհքն է, որ մեզի առաջնորդեց, մեզի ուղղորդեց, որպեսզի իր խոսքը լսենք, մեզի ուղղորդեց, որպեսզի ականջ տանք նրա ձայնին։ Սա մեզանից չի, սա նրա շնորհքն է, որը նշանակում է արծիվի թևերի վրա նա մեզ իր մոտ բերեց։ Եվ պատահական ոչինչ չկա, եթե լսում ենք նրա ձայնը, եթե լսում ենք նրա խոսքը, ինչպես ավետարանների մեջ են կարդում և Սաղմոսի մեջ, երբ որ Սուրբ Հոգու ձայնը լսում եք, ձեր սրտերը մի կարծրացրեք, մի խստացրեք բարկության օրվա համար, հապա բացենք մեր սրտերը և գնահատենք այն առիթները, այն ժամանակները, որ Աստված պարգևեց մեզ։
Շատ հաճախ մարդիկ ասում են մենք ժամանակ չունենք Աստծո խոսքը լսելու, ժամանակ չունենք եկեղեցի հաճախելու, ժամանակ չունենք Սուրբ Գիրք կարդալու կամ աղոթելու։ Սիրելիս, ուզում եմ քեզ ասել, որ այն ժամանակը, որ ունես դու, Աստված է տալիս քեզ։ Եվ Աստծո տված ժամանակի մեջ 1 ժամ կամ կես ժամ կամ 2 ժամ ինչն է, որ քեզ ժամանակ տվողին չտրամադրես եւ մանավանդ քեզ կյանք ապարգևողին չտաս։ Այնպես որ մեր ամեն ինչը Տիրոջն է պատկանում։ Մեր ժամանակը, մեր առողջությունը, մեր ընտանիքը, մեր ունեցվածքը մենք պետք է Տիրոջ ձեռքերի մեջ հանձնենք, որովհետեւ ինքն է բոլոր բարիքների ակն ու աղբյուրը։ Հետո Աստված Մովսեսին կարգադրեց սահման դնել լեռան վրա, ինչպես ընթերցեցինք արդեն, որպեսզի ոչ մեկը լեռը չբարձրանա, այլ միայն Մովսեսը եւ Ահարոնը արտոնություն ունեին։ Եվ նրանք գիտեին, որ Աստված սուրբ է։ Աստված սուրբ է եւ սա շատ բծախնդիր մի հարց էր։ Ոչ ոք իրավունք չուներ լեռանը մոտենային, եւ նրա սրբությունը արգելում էր, որպեսզի ժողովուրդը անմաքուր կերպով սուրբ լեռանը նույնիսկ մոտենային։ Դրա համար էլ սահմանեց, որպեսզի լվացվեն, մաքրվեն, պատրաստ լինեն երրորդ օրվա համար։ Երբ մենք փրկվեցինք, մեծապես գնահատեցինք այս մեծ փրկչությունը, Տիրոջ շնորհքը, եւ մենք տեսանք նրա փրկարար ձեռքը, նրա ողորմությունը մեղավորներից նկատմամբ, եւ տարիների ընթացքում մենք միշտ հիշում ենք, որ մենք անարժան ենք, մեղավոր ենք, մեղքերի եւ հանցանքների մեջ մեռած ենք, սակայն Տերը մեզ սիրեց եւ փրկագնեց մեզ։ Եվ սրա հետ մեկտեղ նաեւ պետք է գիտակցենք, սիրելիներ, որ Աստված նաեւ Սուրբ Աստված է, եւ նա պահանջում է, որպեսզի մենք էլ սուրբ լինենք, ինչպես կարդում ենք Ղևտացոց 19-րդ գլխում 2-րդ խոսքի մեջ, որտեղ Տերը ասում է. «Սուրբ եղեք, որովհետև ես Տերս ձեր Աստվածը սուրբ եմ»։ Ուստի գալով նրա ներկայության մեջ կարևորը գիտակցենք սա եւ լսենք նրա խոսքը, որ ցույց է տալիս իր ինչպիսին լինել, ինչպիսի Աստված է նա։ Եվ նրա կանոնների, նրա սահմանադրության մեջ, նրա պատվերների մեջ մենք նկատում ենք նրա սրբությունը։ Եվ սա մեզի ցույց է տալիս, մեզի ուղղորդում է, որպեսզի մենք էլ սուրբ լինենք։ Մենք էլ երկյուղածությամբ եւ մաքրված ահով, դողով գործենք մեր փրկությունը, ինչպես Առաքյալն է գրում։ Եվ ինքը մեզ այստեղ բերեց, ինքը մեզի դեպի փրկությունը բերեց։ Արծիվի, մեծ արծիվի թերի վրա մեզի դեպի իրեն բերեց։ Ուստի գնահատենք Տիրոջ ողորմությունը, նրա մեջ շնորհքը եւ ակնածանքով իր առջև ներկայանանք Տիրոջ փառքի համար։ Ամեն։ Մնացեք խաղաղությամբ։